Կհաջողի՞ արդյոք Բագրատ արքեպիսկոպոս գալը Ստանյանի առաջնորդաց շարժումը։ Ինչ ակնկալել վարչապետի իմպիչմենտի գործընթացից։ Ինչ առողջական խնդիրներով է տառապում Նիկոլ Փաշինյանը։ Ինչ աղետ է սպասվում Հայաստանին։ Բացառիկ կանխատեսումները իրականացրել աստղահոգեբան Լյուսիա Հակոբյանը։ Ես նախորդ ուզում եմ ասել, որ ինձ համար հաճելի չէ, օգնել եմ արդեն, ինքդ էլ գիտես, որ ես կենտրոնանիտ եմ, ու եթե աստղահոգեբան եմ, ոչ մի աստղահոգեբան, իրավունք չկա, կարգ ունի մեր աստղաբանության մեջ, կարգ կա, կանոն կա, չի կարելի ոչ մի ղեկավարի կողքը լինել, ինքը պետք է կենտրոնանիտ, որպես աշխատանքը լինի ազնիվ, գրագետ և արքա, ես այդպես եմ։ Ու կան աստղաբաներ, որ անցած թնովում են, այդ իրան իրավունքն է, որը որ ճիշտ չի, ես միշտ քննադատել եմ, այսպես, այս նախապան։ Հիմա ինչ որ ցույց տվել ամոլորակները, ես ասել եմ, հիմա այո, նախ ամբողջ աշխարհում լարված վիճակ, պատերազմական վիճակ է, ու երկնային նավերով ահավոր շատ-շատ է դա լինելու, ու ամբողջ աշխարհում դա կա, որտեղ պատերազմ չկա, այնտեղ աղետները, հատկապես ջրի հետ կապված։ Հիմա այս շարժում ինչը որ գնում է, հատկապես մայիսի 1-ից սկսած, դա լարվածությունը գնում է, քանի մարս մոլորակը խոյում է գտնվում, ինքնուրույն 10-ին հունիսի նոր դուրս կգա, բայց այս վիճակը ինչը որ հիմա ժողովուրդն է անում, ու հենց սկզբից դեկոմբրին գյուղերի սահմանների համար, որ հիմա ես կտա, ես վաղուց եմ ասել, ոչ մի ինչը որ հիմնական Հայաստանի պատկանում չի լինելու, այդ Սյունիք կուզեք, Մեղրի կուզեք, Գորիս կուզեք, ինչը որ մենա, միջև անգամ էլ գրում են ու ասվել են ձել են զանք, հիմա կալիս ամլատնի Երևան, դա դացարվում է, չի լինելու տենց, նա, ես վերջես էր առոսնել, դա կվերջանա, որք ես մի շատարվան ես, որտեր աստղվեր կան, որոնք արերը թիմա կախում են տալուս, մատի կերը չիշտ չեն հասկանում, ընտանիքի մեջ երկու հոգի նա ուրիշ բան կասի, նա ուրիշ բան չիշտ չեն հասկանում, որը տալիսան բախում ու շնչորումների խնդիրները ճշմար տատալողություն կհիվանդանա։ Այս շարժում ինչը որ հիմա գնում է, դա ինձ նպատակն է, անկեղծասեցից այդքան չեմ էլ լսում, որտեղ ես հոգնել եմ։ Ես որպեսն եմ միտեղ բղավում են, ես չեմ լսում, ով ուզում է լինի, ինչ նպատակներ հիմա իրանք ունեն, ինչ ծրագրերը, այդ իրան ծրագրերը չի կատարվի։ Վարչապետի հրաժարական չսպասեն։ Ես չեմ տեսնել նման բան, ուղղակի վարչապետի մոլ, հիմա իմ դեմ նաև է մերի դու, կոնկրետ հենց իրակ առաջ կոպանդնական, ես դա նանում, ինչ չտեմ առողջականի խնդիրը հաճստան, ենպես չի որ ասես կերազանցա կամ շատ վատա, ոչ, մի քիչ ես քանդեն առողջականի խնդիրն է, նա ավել էլի դուկված կլինի, բա ես քանդան դիրդեմ, բա ինչ կլինի, ինչ է տրվելը անիտում է միրա ընտանիքը, ինչքան համսերը է։ Հիմա ես իրական բան եմ ասում, ու չկարեմ տասեմ պաշտպանություն, դա պաշտպանություն չի։ Ուզում եք Քոչարյանի մասին ասեմ, նրա առողջական վիճակն է լավ չէ, նաև է լարված, նաև իր ընտանիքում լարված, իր մոտ էլ լավ վիճակ չի, համ լարվածություն կա, համ առողջականի խնդիրներ կա, որ գնալով լավ չի ցույց տալիս։ Ինչ հոգեվիճակում է տիկին Լյուսիա վարչապետը այսօր, հաշվի առնելով, որ նշեցիք, որ նրա աստղային քարտեզն է ձեր ձեռքի տակ, հնարավոր է որոշակի կանխատեսումներով կարող եք կիսվել մեզ հետ։ Ես չեմ տեսնում, որ հիմա պետք է վարչապետը դիմում գրի դուրս գա, անկեղծ, որտեղ ես մա չեմ տեսնում նման բաներ, որ աթոռի լքում, այսպես ասենք, պաշտոնի լքում, բայց ես կուզենամ անպայման Նիլոնաջան ասեմ, որ ես մի քանի օր ինտերնետում անցած գցել եմ իմ այդպես մի փոքրիկ վիդեոյա, ում դա 3-4 տարվա նկարանում աղել, գոնե մարդիկ տեսնեն, որ այդ ոճը չեն ես ինչը, որ հիմա է, ու ասելու հիմարավարի ծինիկ, Նիկոլի սիրած գուշակը, ասում որ հիմա Նիկոլը դիմում գրի տուսկա, ես նման բան չեմ ասում, ես շատ լավ գիտեմ, որտեղ ինչ եմ ասի, ընդհանրապես իրան դուրս գալու մնալու մասի ես չեմ էլ խոսում, ընդհանրապես, ես ուղղակի մոնտաժն արել պայլել են կտորը, որ իրան սերմտը ու բոլորի մոտ էլ լսեն ծանում է, իրանք իրան ծուզած են մոնտաժանուց, ես ասել եմ, ես որ իրան ժամանակը դուրս կգա, ինքը դիմում կրի, կգրի կազած ուղես, սա է եղել, սա նախորդ, ինչ որ հիմա Գառազգոպը ցույց է տալիս կոնկրետ վարչապետին, ես չեմ տեսնում, որ ինքը պետք է լքի իրա ծառը։
Ես մի, ես շարժումները, որ հիմա գնում ենք, ես չգիտեմ ինչ տրագրեր ընտրել, իրանք գուզած ինչ են հասնի, ու քանի որ ես մեկ շաբաթն էլ շատ լարված շրջանա Հայաստանում, ես կարկուտներ անձրևները հենց էնպես չիտա, որ ստացի մարդը։ Ես ճահելությունները կնգել են իր քաղաքացական բաները, պատերազմ չի լինելու, որը շատ վատ է, հետո վատ կանրատառնա, ահավոր կեղտոտ, որ տստապր մոլորակը ձկան մեջ է, երկար կտեղի դա սատալիս ավանցորան էր, ոչվորական աշխարի հետ բախումն էր, իրացվատիլն է, կեղցիկը, սուտը, ամեն ինչ դուրսակալի ջրեր է, հետո մարդասի տասնայի վեցից հետո մայիսի, նոր քանի Մերկուրը հիմա խորմանդուս կգա կմտնի հորկամարտեղություն, նոր կսկսյատը մարդը մտածել, հողի նշանա, ես ինչին ես անա, այդ շրջանա գնում, դա երկը տեղի միջել վեցը համայրա հունիսի, բոլոր մարդիկ որձոր իրած կլխեն տա, ես ինչ արեց, իրացոր ստարպի, ու տալիսա Մերկուրին են շրջանը, որ միատ ռեալ նայի կյանքին, հա, միատ շոշապինա, ինչ ես ընգել ինչերի ուրիշ ժանպեցության տա, որ խնդիրներ չունենա առողջական, հիմա ուտեղ առողջական, հիմա Յուպիտերը հենց մտավ երկվերակ, ամսի 25-ին ա գալինելու, բոլորի մոտ կսկսի շմչովները խնդիր ու կասին կորոնա աղա։ Եվ թտվածին աս ուտեր կաբը թողել են ու սկսել են հան կորոն, ինֆեկցիաներ ասպասում, վարակներ ասպասում, ես ամեն մի շատ վախենում է երկնային աղետներից, որ Հայաստանը կարող է ինքներ ընգնել թորսանքի մեջ, ուտեր Ադրբեջանի նույն է հիմա սպասում, երկրաշարժներ, ճրվեղներ, թլուժումներ, ու վերջնական հուզված եմ ասում, որ ոչ մի հող, ինչ հող էվա վերագորացումը սամանները չի լինելու, պատերազմել չի լինելու, Վրաստանին ենք օրինակ բերում, 18-ին ենք մեկնենց հավաքվել, նրանք են մեզ նախանջում, ուղղակի Վրաստանում ժողովուրդը հավաքված է, միասնական է, այստեղ ես ապետք, միասնականություն ապետք, միասնականություն, ու թողենք, որ ես դրանք իրեն չվոր հիմակա, թողնենք նա, որտեմ մենք ես վերաբերմուկը ինչ հիմա կողուսներում ա կատարվում, լեկտիցինի, խալտարակում են մեր ժողովրդի, որ են Եվրոպան ու Ամերիկայից դիտաղեսնել մեզ վրա կտա, չի կարելի տա, հետո գտա ժամանակը կսթապել, որ կոշմանեն ինչ են անա, մեկը մեկի հանդեպ ծշնամություն ա գնում, չի կարելի, մտածեք ձեր ընտանիքների, ձեր առողջականի ու հայրենիքի մասին, գորգռոցով հայրենիքը չեմ պահում, ճիշտ ճիշտ ապրեք, ճիշտ ճիշտ ու ձեր աղոթքները վերեք, այսքան է։ Շնորհակալ եմ հարգելի տիկին Լուսյա, շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Ես էլ շնորհակալ եմ, որ լսեցիք, համբերատար։